Այսինքն, եթե նայենք մոնիտորինգ անենք դեպիլ վերատվամիջոցները, եւ փորձենք հասկանալ, թե քանի հոգի է հետաքրքրվել վարչապետի ընտրությամբ եւ քանի հոգի է հետաքրքրվել հարաբերության հրապարակի հարաբերությամբ, մենք կտեսնենք, որ թիվ մեկ իրադարձությունը եղել է հարաբերության հրապարակում տեղի ունեցողը, ընդ որում 90-10 հարաբերություն։ Վաղը կառավարության նիստ է, դուք նախատեսում եք որոշակի գործողություններ կառավարության նիստի ընթացքում շենքի հետ կապված։ Պարոն Փաշինյան, ի՞նչ տեղեկություն կտաք, ինչքան ժամանակ եք այստեղ պատրաստվում մնալ, գործողությունների պլան ունեք այսօր։ Հիմա երբ որ դուք դադարեցնեք հարցեր տալը, մենք արդեն իրականացնենք նաև մեր գործողությունը։ Իսկ կառավարության նիստի պահով, գիտեք, մենք ասել ենք, որ պիտի փորձենք այն հատվածահար անել աշխատանքը պետական կառավարման համակարգի, եւ մենք ըստ անհրաժեշտության քայլեր կձևավորենք։ Եվ վերջին հարցը, վերջնար ժամկետ կարող եք նշել, մինչեւ որն է այն դրամաբանական ժամկետը հեղափոխության։ Լայթակղության չեմ խնդրի, ես կարծում եմ, որ մենք հիմա պետք է լուծենք մի խնդիր, որպեսզի Սփյուռքի ծառայողներ մեծ տրավմատիկ պատկերվում Սփյուռքի հայտնի դեմքեր կան Հայաստան, և նրանց ներկայությունը նաև պիտի դառնա երաշխիքը, որ այս հեղափոխության ընթացքում մի քաթին արյուն է։ Այդպիսի օրինակներ ունեք արդեն, որ եկել են Սերժ Թանկյան, պան Փաշինյան, Արտինե Խանջյան, Սերժ Թանկյան, իրենց նկատի ունեք, որտեղ իրենք արձագանքել են այս իրադարձությունը։ Նկատում եմ Սերժ Թանկյանը, Շարլ Ազնավուրին, Ատոմե Գոյանին, եւ ընդհանրապես Սփյուռքի մնացած բոլոր երևույթներին։ Օրինակներ ունեք, որ արդեն եկել են կամ պայմանավորվածություն կա, որ կժամանեն։ Մենք արդեն կապ ենք հաստատում Սերժ Թանկյանի եւ Շարլ Ազնավուրի հետ, եւ հուսում եմ, որ կնարունս օպերատիվ առնվազն լավ պատասխանը։ Պարոն Փաշինյան, դուք ասում եք ժամկետների մասով գայթակղության չեք տրվի, այսինքն նախկինում նշած իշխանապետության համար անհրաժեշտ այն ունի շաբաթվա մասին, որ ուզում էինք այդ ժամկետները այս բանը։ Ես, երբ որ մենք խոսում էինք 14+4-ի մասին, եւ դուք բազմիցս հարց եք տվել, թե ինչ է լինելու դրանից հետո, եւ ես այդ հարցին պատասխանել եմ, որ մենք կարծանակենք իրավիճակը եւ կանենք դրանից բխող քայլեր եւ հետեւություններ։ Երեկվա իրադարձությունները մեզ թույլ տվեցին հռչակել խորհրդական հնարավորինս կարճ եւ սերտ։ Պարոն Փաշինյան, դուք մի անգամ